Ողջունում եմ ձեզ Հիսուս Քրիստոսի անունով, սիրելի քուր եղբայրներ։ Այսօր կարդալու եմ ես Հովանես Ավետարան 5-րդ գլուխ 39-րդ խոսքը։ Այսինքն 39-ից մինչև 44-րդ խոսքերը։ Քննեցեք գրքերը, որ դուք կարծում եք, թե նրանցով ունեք հավիտենական կյանք, եւ նրանք են, որ ինձ համար վկայում են։ Եվ դուք չեք կամենում ինձ մոտ գալ, որ կյանք ունենաք։ Ես մարդկանցից փարթ չեմ առնում, բայց ճանաչում եմ ձեզ, որ ասոսերը չունեք ձեր անձերումը։ Ես իմ հոր աննովը եկա և ինձ չեք ընդունում։ Եթե մեկ ուրիշը գար իր աննովը, նրան կընդունեիք։ Ինչպես կարող եք դուք հավատալ, որ իրարից եք փարք որոնում։ Եվ այն փարքը, որ միայն Աստվածանից է, չեք որոնում։ Սիրելի քուրեր և ողբալիր, Հիսուս Քրիստոսը խոսում է այն մարդկանց մասին, ովքեր գրքերի վրա են իրանց ցույցը դրել, ովքեր գրի վրա է իրանց ցույցը դրել։ Քննեցեք ասմա գրքերը, որ ձեր հույսը դրել եք, ձեր փրկությունը գիտեք, թե այդ գրքերն են։ Բայց ես ասում եմ ձեզ, որ գրքերը իմ մասին են վկայում։ Այսինքն, ինչ ասա նշանակում, սիրելի քուրիս եւ եղբայրս, գիրքը աստվածաշունչ գիրք է, բոլորը գրվել է ասո հոգով, ասո շնչով, բայց գիրը չի փրկում մարդուն, մենք գրի վրա հույս չենք դնում։ Տեսեք, այնքան կոնկրետ է ասում, ստեղ սա Հիսուս Քրիստոսի խոսքերն է, սիրելի քուրիս եւ եղբայրս, քննեցեք գրքերը, թե կարծում եք, թե նրանցով ունեք հավիտենական կյանք։ Դուք հավիտենական կյանք չունեք այս գրքերով, բայց հավիտենական կյանք ունեք այս գրքի գրված խոսքի միջի հոգիով, որը Քրիստոսն է։ Հավիտենական կյանք մենք ունենք Քրիստոսով, ոչ թե այս գրքով, այլ գրքի միջի հոգիով։ Այսինքն, մի քիչ մանրացնենք այս մասին, եկեք խոսանք, հասկանանք ինչ բան է գրքերի վրա հույս չդնելը, հավիտենական կյանք մեզ գրքերը չեն տա, աստվածաշունչ գրքի մասին է, ոչ թե ուրիշ ինչ-որ գրքերի, սիրելիներ, այլ գրքերը վկայում են իմ մասին, ասում է Հիսուս Քրիստոսը։ Տեսեք, գիրքը գրված է, գրքի մեջ գրված է, որ Աստված հանեց Եգիպտոսից Իսրայելի ժողովրդին, անապատով տարավ, ծովը անցկացրեց, եւ այլ եւ այլը, ծովը բացվեց, միջով անցան, գետերը անցան, եւ այլ եւ այլը, սպանեցին իրենց ճշտամիներին իրենց ճանապարհում եւ գնացին, մտան Քանանի երկիրը։ Օ, ես հավատում եմ դրան, ուրեմն փրկված եմ, ես գրքի վրա եմ ես հույս դնում։ Ես այս գրվածքը պատմում եմ մեկ ուրիշի։ Այդ գրվածքի մեջ հիշողության մեջ կա, ուղ Աստված ինձ զորավորել է, ծովը Մովսեսի միջոցով բացեց ու ժողովուրդ անցան։ Ու ես գիտեմ, թե դրանով փրկված է, որ դա գիտեմ ես։ Ոչ, Հիսուսն ասում է, դրան միջի հոգիով ես փրկված, իմ մաս ինձնով ես փրկված դու։ Չէ՞ որ գիտենք, մի հատ փրկիչ կա, որը Հիսուսն է։ Մի հատ ճշմարտություն կա, մի հատ ճանապարհ կա, որը Հիսուսն է, որը տանում է հոր մոտ, Եհովա ասո մոտ։ Հիմի լավ, հիմի հասկանանք, որն է այս խոսքերի հոգին։ Երբ որ սա պատմությունը մեկ մի քիչ առաջ որ պատմեցի, Եգիպտոսից դուրս եկանք եւ այլ եւ այլը, սա սրա միջի հոգին նայա, սիրելի քուրիս եւ եղբայրս, հոգեոր ես հասկանում եմ, Եգիպտոսը իմ մարմինն է, այսինքն իմ մեղքի մարմինն է, ոչ թե ֆիզիկական մարմինն է, որտեղ ես ֆիզիկական մարմինին, իմ մեղքի մարմինին ինչ հրամայի, ես ֆիզիկական մարմինը կկատարի։ Իմ միջի Քրիստոսը ինչ հրամայի, ես ֆիզիկական մարմինը կկատարի։ Այս երկու տերերն էլ մենք գիտենք, որ մեղքի մարմինը և սրբության մարմինը մեր մեջ են, մեր մեջ են։ Եվ խոսքը մեղքի մարմիննա, գիրը մեղքի մարմիննա, որը չի փրկի, և ես խոսքի գրքերի միջի հոգին սրբության մարմիննա, որը կփրկի մեզ։ Այսինքն, մեր մեղքի մարմինից, որը Եգիպտոսն է համարվում, դուրս ենք գալի մենք Մովսեսի միջոցով։ Իհարկե ամեն բան հորից, հոր առաջնորդությամբ, հոր խոսքերով, հոր զորությունով։ Մովսեսի միջոցով Եգիպտոսի ժողովուրդը իմ, այսինքն Եգիպտոսի ժողովրդի միջից իմ միջի հավատքը դուրս է գալի իմ միջի մեղքից և հանում է Մովսեսը, իսկ Մովսեսը իմաստությունն է, իմ իմաստությունն է, Մովսեսը հարկարմա ջրից ծնված, իմ իմաստությունն է, այս աստվածաշնչի խոսքից ծնվել եմ ես։ Իմ մեջ կա մի հասկացողություն, որը ծնված աստվածաշնչից, դա Մովսեսն է,
Մենք Մովսես պատկերացնում ենք հրաշով տարիքով մի հատ մարդ։ Ոչ, Մովսես աստվածաշնչյան խոսքով, լեզվով, բնագրով թարգմանվում է ջրից ծնված։ Իմ մեջ կա ջրից ծնված մի իմաստություն, որը ինձ հանում է իմ մարմնից։ Ես ասում եմ հոգևոր տեսանկյունը, սիրելի քորի սերվեղ պարես, և տանելով ինձի ճանապարհին դուրս գալով իմ մեղքերի իրավիճակից, սպանելով իմ ճշտամիներին, որոնք ամաղեկն էր, մնացած թափառ ազգերն էին, թափառ մտքերն են իմ մեջ հոգևոր իմաստով, իմ վեճ ու վիճաբանությունը մարմնավոր հատկություններին սպանելով, գնում եմ խոստացյալ երկիր, Քանանի երկիր, որտեղ կաթում եղրաբխը, որտեղ խաղաղություն, հանգստություն է, որտեղ չեմ չարչարվում, ջանքանում, որ ես այս մեղքը չգործեմ, այլ ընդեղ կաթում եղրաբխող երկիր է, անձրևներով են ջրվում, ասում Աստվածաշունչը։ Այսինքն սրա միջի հոգին, որն է Քրիստոսը, սրա միջի որն է, ես եթե օրենքի տակ եմ, գրի տակ եմ, ես ճանք եմ անում, որ էլ չեմ բարկանա, էլ կամ չեմ գողանա, էլ սուտ չեմ ասի, ճանք եմ անում, չարչարվում եմ, դա գիրն է, ես չեմ կարեմ, էլի ինչքան էլ ճանքանեմ, ճանքը վատ բան չի, ես դեմ չեմ ճանքանելու, ես ինքս շատ շատ անգամներ եմ ճանք արել, մինչև հիմա էլ ճանք եմ անում սրբությանը գնալու համար, շատ բաների մեջ, գիրն է դա, սիրելի քուրիս եւ եղբայրս, ես չեմ ասել հələ Քրիստոսի այն հասակին, որ այս մեղքից ազատվեմ, դրա համար եմ այս ջանք անում, երբ որ ջանք եմ անում, նորից եմ ընկնում այդ մեղքի մեջ, իսկ եթե ես արդեն Քրիստոսի մեջ եմ, այսինքն խոսքերի հոգու մեջ եմ, այլ ջանք չեմ անում, որովհետև Քրիստոսն է անում դա, այլ ես չեմ պարկանում, որովհետև Քրիստոսն է իմ մեջ, օծությունն է իմ մեջ անում, հոգին է իմ մեջ անում, ոչ թե գիրը, մարմինը։ Գիրը ասեց, Մովսեսը տեսեք ասեց, ասուց առավ օրենքը պատվիրանները և ասեց մարդկանց, մի սպանի, և պատվիրանները լիքը տվեց, բայց հենց ինքը Մովսեսը սպանում էր, հիշում եք շաբաթորը, երբ որ մի մարդ փայտ էր հավաքում, բռնեցին բերին Մովսեսի մոտ, ասին շաբաթը պղծում է, փայտը հավաքում, Մովսեսն ասեց, քարկոծեք, սպանեք, բայց ինքը ասել էր, որ մի սպանեք, բայց ինքը սպանում էր, ինչի համար, գիրը ասում է, բայց չի անում, չի կատարում։ Սիրելի քուրիս եւ եղբայրս, սա մենք պետք է հասկանանք, մենք ավելի հեշտ ու ավելի ճիշտ կհասկանանք այն դեպքում, երբ որ սա մեր մեջ տեսնենք մենք, երբ որ դու ուզում ես մի քարոզում ես մի բան, լավ, եկեղեցում լսում ես, կամ եղբայրնա քարոզում դու լսում ես, հավանություն ես տալի դրան, այո, պետք է սիրենք մեր ճշնամուն մինչև անգամ, շատ լավ է դի, բայց քանի որ դա հոգով չես հասկանում, դու մարմնով ես ուզում սիրես քո ճշնամուն, գալիս է մի պարագա, քո երկիրը պատերազմում է մի հատ ուրիշ երկրի դեմ, արդեն քո մեջ արթնանում է սպանությունը, որը կար քո մեջ, այն գիրը կա քո մեջ, սպանում ես, դու ուզում ես սպանես, բայց երբ որ գրի հոգին է քո մեջ ընկնում, այն ժամանակ գրի հոգին Հիսուսն է, որն ասում է, չեմ եկել կորցնելու, այլ եկել եմ փրկելու։ Տարբերությունը հասկանում եք, սիրելի քուրիս եւ եղբայրս, մի սպանիր, դա գիրա, իսկ մի սպանիրի միջինը հոգին, դա Քրիստոսն է, որ օգնում է քեզ, որ չսպանես։ Ես նորից եմ կրկնում, մեր մեջ կա երկու մարդ, երկու հասկացողություն, գիր եւ հոգի, հին մարդ, մարմնավոր տեսանելի երևույթով գործող մեղքերով լցված մարդ և սրբությամբ լցված մարդ, որը Քրիստոսն է, սա երկուսն էլ մեր մեջ ամենք հայտնաբերում ենք սրանց, իրենն է, սա խափում է, խափում է այս երկրորդ առաջի մարդ, առաջի Ադամը, մեզ ասում, հա սիրի, դու հավատքով ա փրկությունը, հավատացիրու կփրկվես, վերջ, բայց առաքյալն ասում ա, դևերն էլ են հավատում, լավ, բայց չէ որ հավատքով է փրկությունը, ուրեմն դևերը, եթե դևերն են հավատում, դևերն են փրկված, ոչ, դևերը գիրն է, գրով են հավատում նրանք, գրով են հավատում աստված եկել է, խաչվել է, հարություն առել, ուխ ես հավատում եմ, փրկված եմ, բայց հոգին ասում է, քո մեջ պետք է գա աստված, քո մեջ պետք է խաչվի, հարություն առնի, որ դու փրկվես նոր, դևը սրան է հավատում, բայց փրկված չի, դևը գրին է հավատում, բայց փրկված չի, դրա համար առաքյալ ասում, դևերն էլ են հավատում, ինչ օգուտ, իսկ եթե Քրիստոսին հոգով ես հավատում դու, սա է փրկությունը, սիրելի քորիս եւ եղբայրս, այսօր իրականում տարածված աշխարհի մեջ շատ շատերն են, ես նորից եմ կրկնում, մի տեսակ ես չեմ դատում, չեմ դատում, դատապարտում եմ մեղքին, դատում եմ մեղքին,
Ես երբ որ ինձի մեկը մի բան ասում, չէ, խորհուրդ է տալի Աստվածաշնչից կամ մի բան, ես 100%-ով էլ մինչև անգամ, եթե գիտեմ, որ ինքը սխալ ասում ինձի, ես միևնույնն է, ես լսում եմ իրան, լռում եմ, մտածում եմ, ինչ որ մի բանից դրթված ասես, մի բան կար դրա տակը, Տեր Աստված ինչ էր ուզում ասել, միգուցե ինքը ճիշտ ասեմ, ես հենց չեմ հասկանում դա, ես մտածում եմ դրա վրա, ով սիրելի քուրս եւ եղբայրս, իսկ եթե ես մտածում եմ Աստված անպայման բացանելու, հոգին անպայման բացանելու ինձի, ինչի համար, որովհետեւ ես գրով չլսեցի իրա խոսքին ու միանգամից ատեի իրան կամ միանգամից գլուխը կախ իր ասածը կատարեի, ես դեզ չարեցի, ես տեղ տվեցի հոգուն, ես աշկից տեսածով չդատեցի, այլ ուզում եմ արդարությունով տեսնեմ, թե այդ ինչ է, եթե Աստված թույլ տվե, ուրեմն մի բան կա, ինձի վերաբերվող մի բան կա, եթե Աստված իր շուրթերով թույլ է տվել, որ ինձի հանդիմանի կամ ինձի բան անի, եթե թույլ է տվել, որ նա ճիշտ ճանապարհը, լիքը ճիշտ ճանապարհներ կա, այսինքն լիքը ճանապարհներ կան, բայց մի հատ ճիշտ ճանապարհ կա, որ Աստված բացանելու է ճիշտը իմ առաջը, եթե ես համոզված եմ Աստվածանից, գիտեմ, որ իր ասածը սխալ է, ինքը չարությունից է ասում այդ խոսքերը կամ բամբասում է ինձ կամ եւ այլ եւ այլը, իսկ Աստված ասում է համբերի ների աղոտ կարա իր համար, օրհնա իրան, ես այդ ճանապարհը կընտրեմ, այդ ճանապարհ Աստված բաց կանի իմ առաջ, ինչի համար ես տարիներ առաջ, երբ որ մեկ ինձ անարգում էր, ես նեղանում էի իրանից, կռվում էի իր հետ, պատասխանում էի իր չարությանը չարությունով, ինչի համար ես տենց անեմ, իսկ հիմա դες չեմ անում, ինչի համար փոփոխությունը կատարվի իմ մեջ, ես գրից անցում եմ կատարի հոգու մեջ, հենց իմ մեկը մի անից մա ինձ, ես մի անգամից օրտում եմ իրան, որտեվ իմ մեջ կա մի կյանք, գրի միջի հոգի կա իմ մեջ, իմ մեջ կա սովորդի, իմ մեջ է Հիսուս Քրիստոսը, որը ես չէ, այլ ինքն է անում արդեն հետին, իսկ եթե ես այսօր ասեմ, սա իմ թշնամին է, պետք է սպանենք, ինչա Մովսեսը բա ո՞նց սպանեց, բայց ո՞նց Աստված ո՞նց սպանեց, կոտորեց, ճարթեց, գենոցիդ արեց եւ այլ եւ այլ, ես ազգին են ազգին, ես գրի վրա եմ հիմնվում, ստեղ Հիսուսն ասում է, եթե ձեր հույսը դրելեք, որ այդ գրով գրքերով դիփրկվեք, սխալ եք անում, այդ գրերը իմ մասին են խոսում, հոգու մասին են խոսում, եւ որ Մոսեսը սպանեց, ճարթեց, Աստված կոտորեց, իմ միջի չարություններին սպանեց ու կոտորեց, գենոցիդ արեց, իմ միջի սատանային արմատախիլ արեց Աստված, փառք իրան, ամեն փառք ու պատիվը Տեր Եհովա Աստծուն թող լինի, որովհետև ինքը պատերազմեց իմ հոգին փրկելու համար, բայց քանի որ այսօր մենք գիրենք ու հույսներս դրենք այս գրքի վրա, մենք արդեն ես սիրում եմ իմ ճշնամուն, այնքան ենք աղոտ կարե, շատ մարդիկ կան իմ աղոտ կենանում, ես սիրում եմ, փառք ես Տեր Աստված, այո, Հիսուս Տեր, բա դու ասեցիր սիրի քո ճշնամուն, ես սիրում եմ իմ ճշնամուն, բայց երբ որ գալիս է պահը, նորից եմ կրկնում, պատերազմ եւ այլ եւ այլ իրավիճակը ստեղծվում է, արդեն դու մոռանում ես քո ասած խոսքերը, որովհետև գրի վրա ես հիմնված, դու ընդունակ ես սպանելու, որովհետև ասում ես, արդարացնում ես Մովսեսի սպանելը, Եհովա Աստուծո սպանելը արդարացնում ես, բայց չես հասկանում, որ Եհովա Աստվածը սեր է, չի կարա սպանի մարդկանց, ինքը ստեղծել է իր պատկերով, ինքը քեզ պատվիրան է տալի, որ քո պատկերով, իմ պատկերով ստեղծած մարդուն մի չարություն արա, մի հայհոյի, ո՞նց ես հայհոյը, քեզի մինչև անգամ արգելում է հայհոյելու, բայց դու համարձակում ես սպանես նրա, որտև գիր, իսկ Պողոս Առաքյալը շատ ճիշտ է ասում, շատ կոնկրետ ասում ես սրա վրայով, որ գիրը սպանում է հոգին ապրեսնում, գիրը թշնամի ասում, գիրը հակառակ է հոգում, սիրելի քուրիս եւ եղբայրս, սա աղոթքով հասկանանք, գիտակցենք մեր մեջ, որ փոխվենք, որ դառնանք մենք քրիստոնյա, որ դառնանք ասովորդի, այլապես մենք սատանայի կանքը կկատարենք, սատանայի ծնված գործեր կանենք ու կարծենք, թե ասովորդիներ ենք, ասու փառնենք մեզ արով, այսքան ամեքի շինության համար, ամբողջ պարտու պատվը թող լինի հորը որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։